Մետան մեծ թեք ընկերություն է, որը նաև Facebook-ը պատկանում է Մետային, քաղաքական բովանդակություն, հանրային սոցիալական հարցերին վերաբերող, ընտրություններին վերաբերող գովազդը հատուկ նշում պիտի ունենա Facebook-ում, բայց մենք տեսանք, որ բազմաթիվ էջեր պարզապես խուսափում են Մետայի սահմանած կանոնը, որպեսզի կարողան, ինչպես, սա շատ հետաքրքիր է։ Facebook-ը հայերեն լեզվի դեպքում չունի բավարար շատ հնարավորություններ ֆիլտրելու գովազդը, հասկանալու որտեղ կա քաղաքականություն պարունակող կտոր եւ այլն, մանավանդ այն դեպքում, երբ այս էջերից որոշները արդեն հասկացել էին Facebook-ի սկզբունքը եւ փորձում էին օգտագործել ոչ կոնկրետ քաղաքական գործչի անուն, ազգանուն, ինչ որ հստակ մի սահմանում, որ Facebook-ի բոտերը, արհեստական բանականության այդ միջոցով աշխատող, կկարողանային դրանք տարբերակել, հետևաբար օգտագործում են ինչ որ ժարգոնային արտահայտություններ, ավելի այնպիսի բառեր, որոնք գրական չեն, բայց մարդկանց հասկանալի են, հետևաբար Facebook-ը չէր տեսնում դրանք եւ դրանք ազատորեն շրջանառվում էին ցանցում առանց որևէ խոչընդոտի։